Waar is dit really goed gegaan het? Es wird mir hartsige Patasxane, wo schat karevor hartsat he, wo man seta kirki chi, bats es kasei wo schat karevor a. Eta tsuna mi kondras karevor hartsa. Hima kavoten ku khosenk et temai vra osirnen. Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, երկնքում բնակվող մեր հայր, մենք գոհանում ենք քեզանից, մենք փառք ենք տալիս քեզ, քո սիրո համար, քո ծրագրերի, քո նախասահմանումների համար, իմ Տեր, որ բոլորը արդար են, բոլորը բարի են ու բոլոր մարդկանց փրկությունն ես դուք ամենում իմ հայր, փառք քեզի, շնորհակալ ենք քեզանից, մեծարում ենք քո անունը, ամեն, ամեն, ես կարդամ հիմա հարցը սիրեն է, տեսեք, մի հոգի այսպիսի մի հարց ա ուղե, Արկադի եղբայր, ինչպես իմանանք, թե Աստվածաշնչի որ թարգմանությունն է ճիշտ եւ ուղիղ թարգմանված։ Որովհետեւ այսօր շատ թարգմանություններում չեն համապատասխանում մեկը մյուսին։ Տեսեք, շատ հետաքրքիր է, իրականում հետաքրքիր է, որովհետեւ թարգմանություններ կան, ես անձամբ ինքս եմ քննել, ինքս եմ հետաքրքրվել հայերեն, ռուսերեն եւ անգլերեն։ Աստվածաշունչները դրված եւ մի խոսք կարդացել ենք բոլոր լեզուներով, այս երեք լեզուներով տարբեր մտքեր են եղել, տարբեր մտքեր են կարծես արտահայտել, թեև հոգով առաջնորդվողը խորանալով կհասկանա, որ բոլորը մի միտք կա, որտեղ արդարության հիմքի վրա կմտածի ինքը, սիրո հիմքի վրա, ով սիրո հիմքի, արդարության հիմքի վրա մտածի, Աստվածաշունչը սիրելի հարցվող, ինչքան էլ սխալ գրված լինի, դու ճիշտը կհասկանաս։ Պարզ Աստվածաշունչն ասում է սպանա թշնամուտ, բայց հոգին ասում է քո թշնամին ով է, ոչ թե մարդը, ոչ թե պետությունը, ոչ թե ազգը, ոչ թե չգիտեմ ինչը, այլ իմ միջի թշնամինը, իմ միջի մեղքերն են, իմ թշնամիները, որոնք ինձի պարտության են մատնում, որոնք ինձի դժոխք են առաջնորդում, սա է իմ թշնամին, սա է հոգու մեկնությունը, սիրելիներ, տեսեք, Հովհաննես, արի կարդամ ամեկի շինության համար, Հովհաննես ավետարան 5-րդ գլուխ 39-րդ խոսքը, տեսեք ինչ ա գրված, իրեն է, Հիսուս Քրիստոսը խոսում ա այն հավատացյալների հետ, ովքեր որ տաճարում են աշխատում, ովքեր որ տաճարում ծառայում են Աստծուն, բայց գրով, ոնց որ այսօր շատ մարդիկ կան, գրված ա, այս գրով են իրանք առաջնորդվում, տեսեք ինչ ասում դրանց մասին, քննեցեք գրքերը, որ կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք, եթե դուք կարծում եք, որ գրքերով ունեք հավիտենական կյանք, հլը քննեք, լավ քննեք այդ գրքերը, եւ նրանք են, որ ինձ համար վկայում են, գրքերն են, որ ինձ համար վկայում են, Հիսուս Քրիստոսն ասում սիրելիներ, շատ մարդիկ ասում են, Աստուն հաճելի լինեմ, թե մարդուն, այս բանը պետք ա սենց անեմ, որտեղ գրված ա, որտեղ Աստված տենց ա ուզում ու չարություն են անում, բայց Հիսուս Քրիստոսն ասում ա քննեցեք գրքերը, տեսեք, որ նրանք իմ մասին են վկայում, իսկ ինչպես ես կարամ քննեմ գիրքը, սիրելի ու կնդիր, սիրելի լսող, սիրելի հարցնող, ինչպես դու կարաս քննես Աստվածաշունչը, գիրքը, միայն հոգիով, գիրը գրված ա պարզ, սպանա քո թշնամուն, սպանա ամաղեկին, լավ դրա ինչը քննեմ էլ, քննելու ոչ մի բան չկա ուղղակի, բայց հոգիով քննում ես արդեն, արդարության հիմքի վրա քննում ես, ու տեսնում ես, որ ամաղեկը քո միջի բարկությունն ա, քո միջի կռիվն ա, քո միջի վեճն ա, խռովությունն ա, եւ այդ գիրը գրի միջի հոգին արդեն Քրիստոսն ա, Քրիստոսն ասում ա քո միջի թշնամուն սպանի, ես քեզ կօգնեմ, ես քո զորապետն եմ, ես կհաղթեմ, դու կամեցի, դու ցանկացի մենա, միայն դու ունեցի իմաստություն եւ քո թշնամին ճանաչի ով ա ու հաղթա իրան, ու կռվիր ա հետ, իսկ կռիվը մեր ինչպիսի կռիվ պետք ա լի, սիրելիներ, ամենք էլ գիտենք, որ չարին պետք ա բարիով հաղթենք, մեր պատերազմը բարի պատերազմը, արդարությունով մենք պետք ա հաղթենք, արդարությունով մենք պետք ա կռվենք, իսկ կռիվը աշխարհիկ լեզվով, կռիվը սպանություն, ծեծել, տուժել եւ այլ եւ այլ հասկացողությունն ա, իսկ հոգեոր հասկացողությունով կռիվը արդարությունով կռիվն ա, հալածվել, խաչվել, մահանալ, երրորդ օրը հարություն առնել, սա է մեր պատերազմը, սա է մեր կռիվը, սա պետք ամեն հավատացյալ իմանա պարտադիր, անպայման, որովհետև ոմանք շատ շատերը կան, որ մեր հովիվը սենց է ասում, եղբայրը սենց է ասում, նրանք սխալ են, որտև սենց են ասում, այ սենց գրի վրայով վիճվելով, կարծելով, թե այդ գիրը պետք է իրաց տանի փրկության, հավիտենական կյանքի,
Վիճելով ես գրի վրա ու նրանք սատանայի կամքն են կատարում, նրանք պարտվում են, նրանք մահանում են հոգիով, որտեղ մարմնավոր պատերազմի կրվի մեջ են մտնում իրանք, չար կրվի մեջ են մտնում, ոչ թե բարի պատերազմի, որը սիրով է։ Տեսեք, գաղատացիներից 1:12-ում էլ գրված է. Ավետարանը սովորեցի Հիսուս Քրիստոսի հայտնությունով է։ Տեսեք, առաքյալն ասում է, ես ավետարանը սովորեցի, քննեցի գրքերը, ոնց սովորեցի, ոչ թե պատմություն կարդացի, Դավիթը գնաց, սպանեց Գողյաթին, Մովսեսը այսպես դուրս հանեց եգիպտացիներին, սենց եղավ, մարդ կհաշվում է, քանի հատ հրաշք եղավ, ոնց եղավ, որ թվին է դայել, ինչքան ժամանակ տևեց, սրանք ձեզ չեն փրկի, սիրելիներ։ Ավետարանը ես քննեցի, տեսեք, ավետարանը սովորեցի Հիսուս Քրիստոսի հայտնությունովը, քննեցի Քրիստոսի հայտնությունովը։ Քրիստոսի հայտնությունը մինչև չլինի իմ մեջ, ես չեմ կարա սովորեմ ավետարանը։ Այն աստվածաշունչը, սիրելի հարստվող, որ դու ասում ես, տարբեր լեզուներ չեն համապատասխանում, տարբեր աստվածաշնչերի գիրը մեկը մյուսին չի համապատասխանում, ես չեմ կարա հասկանամ, մինչև Քրիստոսի հայտնությունովը չկարդամ, չսովորեմ, չքննեմ։ Թող անգլերենում լրիվ ուրիշ միտք գրված լինի, ռուսերենում ուրիշ միտք, հայերենում ուրիշ միտք, մի ուրիշ լեզվով լրիվ ուրիշ միտք թող նույն տեղը գրված լինի, բայց երբ ես երբ որ Քրիստոսի հայտնությունովն եմ սովորում դա, արդեն Քրիստոսի հայտնությունը սեր է, արդեն ինչքան էլ ընդես սխալ լինի, ես ճիշտ եմ նայում, ճիշտ եմ կարդում, ճիշտ եմ հասկանում։ Սիրելի հարցվող, ես կոչ եմ անում ոչ միայն քեզ, այլ բոլորին, բոլոր քրիստոնյաներին, բոլոր հավատացյալներին, որ Քրիստոսի հայտնությունով մենք սովորենք ավետարանը, Քրիստոսը օծյալ Տերն է, Քրիստոսը Սերն է, Քրիստոսը Աստու խոսնա, որը փրկում է մարդուն, ոչ թե կործանում է, փրկիչ է, նրա անունը փրկիչ է, իսկ մենք կարդում ենք Աստվածաշունչը, կործանում ենք, ես եղբորը դուրս հանեք, բա գրված է հանձնեցի սատանային, հանձնեք սատանային, հասկանում եք, կործանում է, դա Քրիստոսի հայտնությունը չի, դա Քրիստոսը չի, դա Սերը չի, դա փրկիչը չի, դա կործանումն է, դա սատանայի վարդապետությունն է։ Մի խոսքով, սիրելի հարստվող, ինձ թվում է պարզ եղավ, որ դուք Քրիստոսի հայտնությունով պետք է անպայման սովորեք, օծության հայտնությունով, սիրո հիմքի վրա պետք է կարդաք Աստվածաշունչը։ Այս ժամանակ անկախ ձեզանից, հենց հասկանաք, իմացեք, այդ սերմը ցանվեց ձեր մեջ, հենց հասկանաք, արդեն ցանվեց ձեր մեջ, քնես, թե արթնանաս, ինչ ժամանակ որ անցնի, թե չանցնի, օրերից մի օր պտուղ է տալ, ու դու կտեսնես, դու փոխված ես, դու կտեսնես, սիրում ես քեզ հալածողին, քեզ բամփասողին աղոթք ես անում, անիծողի համար աղոթք ես անում, կփոխվես, որովհետև փոխողը Հիսուսն է, փրկիչը Հիսուսն է, իսկ Հիսուսը ավետարանի հայտնությունով մենք պետք է, Քրիստոսի հայտնությունով պետք է ավետարանը հասկանանք, որպեսզի փրկվենք, ոչ թե գրքերը մեզ կփրկեն։ Լավ, մի խոսքով սիրելի հարստվող, այսքան ամեկի շինության համար, եղեք օրհնված, եղեք զորացած, չվախենակ ոչ մի բանից, սիրո պատերազմի մեջ միայն ու միայն հաղթություն է, պարտություն չկա սիրո պատերազմի մեջ։ Մարմնավոր պատերազմների մեջ կան պարտություններ, ավերվածություններ, սիրո պատերազմի մեջ միայն հաղթանակ է, միայն երջանկություն ու բերկրություն է, սիրո պատերազմեք ես կյանքի մեջ ապրեք, սիրո պատերազմը պատերազմեք, ձեր եղբայրը, որ անարգմա քեզ, խոժորումա կամ բամփասումա լսել ես իրա մասին, սիրով փոխանցի իրան, այն մյուսերս դեմ դուրը նրան, դու արդեն հոգիով, սիրով կկրվես իրա հետ ու այդ պատերազմ, այդ կրվի ժամանակ դու հաղթող, անպայման հաղթող դուրս կգաս։ Այսինքն Աստված քեզ կբարձրացնի երկնքում հավիտենական կյանքի մեջ, դու տեղ կունենաս պատրաստված, քո անունը կգրվի կյանքի մեջ, իսկ այն եղբայրը, որ անիծը մեր քեզի, քո համբերությունը տեսնելով իրա գլխի վրա կրակի կայծեր կհավաքվեն, ու ինքն էլ կդառնա, կգա արդարության, Աստված իրան էլ է կանչում այդ պահի մեջ, քո հեզության շնորհիվ Աստված կանչելու իրան, եթե դու էլ իրապես կռվես, իրան բամբասես, դատես, ինքը չի գա քեզ, կհայոյի ասում, երկուսդ էլ կորուստի զավակներ կդառնաք, սենց ասած։ Ստրամբար սիրելիներ, Քրիստոսի հայտնությունը անպայման պետք ու անպայման պետք ունենանք, զորացեք Տեր Հիսուսի անունով, ամեն։